այսօր եւ ամեն օր մեր շարժման անդամներին զանգարում են տարբեր մարդիկ, օգնություն են խնդրում, հատուկ ձևի իրենց կողմից ուղղորդված ձևով օգնություն են խնդրում, որպեսզի մեկը ասի կմտածեմ այդ մարդուն գլխին ինչ-որ բան սարքել։ Տիկին Ղումաշյանը խոսացել է 104 ամյա պատերազմի վետերանի կնոջ հետ։ 104 ամյա, որին հարցաքննել է երկրորդ համաշխարհային պատերազմի վետերանի կնոջ հետ, ում ծնունդները, առիթները 5 տարի է նա է հոգում, բոլոր հնարավոր հարցերը լուծում է, քանի որ սրտով այդ մարդկանց կողքն է այսքան տարի։ Եւ 105, 104 ամյա մարդը հաստատ որևէ կապ չունի, ոչ ընտրության հետ, չգիտենք, քաղաքացիություն ունի, չունի, դա Տիկին Ղումաշյանի սրտի մորթումն է եղել, որի մասին բոլոր տվյալները իրավասու մարմինները ունեն, բայց նրանք հատուկ ձայնագրություններ են հանդես գալիս, որպեսզի անվանարկեն մարդիկ։ Պատիվը մարդկանց պատիվը, բարի անվան, այնպիսի մարդու, ինչպիսին է Տիկին Ղումաշյանը, որ մեր գոհարը, որ այդքան լավ բաներ է արել, լավ ծրագրեր է։ Երկրորդը ասեմ, երկրորդ բանը գործարանի, գործարանատիրոջ հետ կապված։ Այդ գործը պետք է նախարարները անեն։ Պատվեր գտնողը պետք է նախարարները լինեն։ Ցանցեր, վարչապետ։